Բարև ձեզ, բարեկամներ, Բաս TV-ն եթերում է եւ հենց սկզբից ուզում եմ ձեզ մեծ հաճույքով ներկայացնել Արիանա Նյուս կայքի տնօրեն, մեր գործընկերոջը Արիանա Հովսեփյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արիանա, մեր վերջին հանդիպումից հետո մեծ թվով զանգեր ենք ստացել, մարդիկ սկսել են անգամ մեզ մեղադրել, ինչու հաճախակի չեք կանչում Արիանային։ Նա մեր շատ սիրելի հեռուստադեմքերից մեկն է եւ մենք ուզում ենք նրա կարծիքը ավելի հաճախակի լսել։ Պատկերացնում ես, որքան երկրպագուների մեծ բանակ ունես։ Շնորհակալ եմ բոլորին։ Դե կան նաեւ մարդիկ, որ քեզ մեղմ ասած, այսպես այնքան էլ չեն սիրում։ Ես դա գիտեմ, նաեւ իրենց ամենալավն եմ մաղթում, թող միշտ առողջ լինեն։ Իրենց նույնպես, հա՞։ Այո, իրենց նույնպես։ Այսօր մի շարք հարցեր կան, որոնց պատասխանները ես ակնկալում եմ, մենք քո ոճով կստանանք շատ բարձ, թափանցիկ եւ ամենակարևորը նրանք կլինեն անկեղծ, այսպես մեկնաբանություններ։ Ճիշտ այդպես։ Տեսեք, շատ ցավալի մի փաստ փակվեց ցավոք Արմյուզը, Արմյուզ ռադիոն, թերթը, այդ կայքը, թերթ AM կայքը, եւ մեզ համար իհարկե շատ իսկապես ցավալի է, որ մեր գործընկերները, որոնք բավականին լավ մեզ ցավալի աշխատանք են կատարում, մնացին կադրից դուրս։ Ինչով եք դա բացատրում։ Գիտեք, քանի որ գործընկերներ ենք մենք, հա, եւ ես շատ հավանում եմ այդ քարյակը։ Այո, քարյակ մեդիան։ Այո, քարյակ մեդիան։ Ես իրականում անկեղծ եմ ասում, շատ ափսոսեցի, շատ։ Միգուցե իրենք ունեն իրենց խնդիրները, դա ոչ ոք չեն կարող հստակ իմանալ, եւ ամենայն անկեղծությամբ եմ ասում, երբեք ես ինձ թույլ չեմ էլ տա իմ քիթը մցնել այդ քարյակ մեդիայի մեջ, ինչու փակվեցին։ Միայն ես ցավով կարող եմ ասել, որ լրջագույն լրատվական կայքերը ժամանակավորապես փակվեցին։ Հուսամ, որ մեր գործընկերները շատ արագ կվերադառնան լրատվական դաշտ եւ իրենց անաչառությունը կցուցաբերեն ամբողջ աշխարհին։ Դե, շատ լավ ցանկություն է։ Հիմա անդրադառնանք այն լրտեսական բացահայտումներին, ինչը մեզ համար շատ անսպասելի արեց ազգային անվտանգության ծառայությունը։ Տեղյակ եք։ Այո, շատ լավ տեղյակ եմ։ Շնորհակալություն Աբազին, Աբազյանին, որ գտան, հա, այդ մի փոքրի գիծ, 19-ն էին ասում, հետո ասացին 24 հոգի։ Գիտեք, շատ ցավով եմ ես նաև դրան նայում։ Օրինակ, տեսեք, գլխավոր դավաճանները, պետական դավաճանները, ովքեր ներեցեք, ովքեր հայ անունը տապալեցին, հայի թասիբը գցեցին գետին, հայ կերպարը վերացրեցին այն դավաճանները, ովքեր մեր երկիրը հասցրել են այսօրին։ Արցախ չունենք 75%, եւ դեռ չգիտենք, խոսակցություններ են սրանք տանում պետական դավաճանները։ Նրանք բոլորը ինձ համար պետական դավաճաններ են։ Սա իմ ազատ խոսքն է, ես դրա համար արտահայտվում եմ, եւ ոչ ոք ինձ չի կարող ասել, ինչի եմ ես ներկայիս իշխանություններին անվանում պետական դավաճան։ Ասում եմ, լավ եմ անում։ Այո, իրենք պետական դավաճաններ են ինձ համար, որ մեր երկիրը հասցրեցին այս օրին։ Արցախի 75%-ը կորցրեցինք, եւ մինչեւ հիմա ասեկոսեներ, դե քանի որ գիպնոզացված է, հա, այս ցեղը, այլևս ազգ չունենք մենք։ Մենք ազգը ներկայացնում ենք 1-2%-ը։ Բոլորը չգիտես ինչի ցեղատեսակներ են դարձել։ Բոլորը դարձել են Facebook-ով պայքարող հայրենասերներ, սա հայտարարություն է։ Արցախը տվեցին այսքան զոհեր, սարսափելի։ Թուրքը հասնում է Երևան, Աբազը բռնել է ինչ որ մի քանի լնգու լավազների, ովքեր $400-600, դուք հասկանում եք, լրտեսություն են անում։ Նախ, գիտեք ոնց, այդ տեսակ շարունակական կլինի։ Շարունակական կլինի, որովհետև բանակի վիճակը դուք նայեք։ Սուրեն Պապիկյանը փորը ցցած, դե արդեն գիտեք, նախարարա դարձել, հիշենք ով էին նրանք եւ հիմա ինչ են դարձել։ Գնացել էր դիրքերներ նայում։ Այդ Սուրեն Պապիկյանը չի տեսնում մեր բանակի վիճակը։ Հետո էլ ասում են նախկիններ, նախկիններ, նախկիններ։ Սրանք ամբողջին զոմբիացրեցին,
կանգնավեր գլխավոր ծաղրացուն ասեց, կլուբնիկ եմ ես տալիս, կլուբնիկ երբևից է չեն կերել, կլուբնիկ իրենով արյուն, կարմիր խորհրդանիշ, կլուբնիկը տվեց երկու տարի մեր զինվորներին, վամպիրի նման արյունը խմեցին, երրաբլուրը արդեն իջել է ասֆալտին։ Բա Պապիկյանը չի տեսնում բանակում ինչ է կատարվում, դա նրանից է գալիս, որ մելեչներով, կոպեկներով զինծառայողներին տանում են ծառայության ու անտերու դու սկցում են պոստերում։ Դուք ոնց եք տեսնում, պատերազմի ժամանակ այս տեսակ բայրակթարեր էին ուղարկում, մեր, ոնց են ասում դա, փոսերը, որ խրամատները, խրամատները կես մետր են եղել։ Ասենք ով աննման բան տեսել, աշխարումը տենց բան չկա, թող Պապիկյանը դրանք հետևի, Պապիկյանին թող հարցան, ինչ են ես լրտեսները ձեր օրոք, հասենք նախկիների ժամանակ մեկ, երկու սեղելա, նմաններին, նման լրտեսներին, ովքեր մեր երկիրը ծախում են, իրենք, իրենց ընտանյոք հանդերդ, դրանք սրբություն չունեն, և ինչ կալանավորել, ինչի եք դեմքները փակում։ Բաց արեք, եթե սա շոու չի, բերեք հրապարակ ընտանյոք հանդերս, կախաղան արեք, ազգի դավաճաններին, տականքներ 400 դոլարով, 600 դոլարով, դուք հայրենիք եք ծախում, 18 տարեկան էրխու արյուն եք դուք ծախում, պիղծեր։ Ես դրա մարը ցավով եմ ասում, որ աբազը մինչև ես լնգու լավազներին ձերփակալելը, հա ձերփակալելը, գլխավոր դավաճաններին պետք է ձերփակալի, գեներալներ, շտաբի պետեր, հրամանատարներ, որ խրամատներում ազգային հերոսներ, չգիտեմ ես ինչ գրողու սև ցավեր էին, բաժանում արագի մեջ, իրական դավաճաններն ուր են, իրական դավաճանը մենք գիտենք, գլխավոր աթոռին նստած է, հերթով թող դրանց ձերփակալեն, այնպես որ ես կհավատամ նրան, որ այս լրտեսներին բերեն հրապարակ, վարեն, դրանք ապրելու իրավունք չունեն, եթե ցմահել, որ լրտեսության համարտան, իրանք պիտի չապրեն, որովհետև իրանք ծախում են նախ առաջին հերթին իրանց հորնումորը, իրանց երեխեքին նոր մեր 18 տարեկան երեխեքի արյունը։ Եվ ցավալին գիտեք, որ նա ասում են, չէ այդ վերջի դեպքը, որ հրամանատարը թողել է իրեն հանձնարարված պոստը, որտեղ կրվում էին երիտասարդները, մեքենան կանչել ու փախել է մայորը, չեն ասում այդ մայորի անուն ազգանունը, ումից են թաքցնում, մայորը անուն ազգանուն չունի։ Պարոն Խուշյան, չեք պատկերացնի ինչ ինֆորմացիաների եմ ես տիրապետում, սարսափելի է, աբսուրդ է, մեր գեներալները, հա, սենց ադրբեջանցիների հետ ասում է, ըստ չար լեզուների, ըստ այդ վատ ծիտիկների, որ լուրը բերում հասցնում են ինձ, հասկանում եք, Ստեփանակերտում ուտում խմում են, կան հրամանատարներ, ադրբեջանի հրամանատարների հետ շատ ջերմ հարաբերությունների մեջ են, ինչ եք պահանջում, ինչ եք ուզում, վայնասուն են դրել, օ, 19 թե 24 լրտեսների են բռնել։ Եվ գիտես Արիանա, նաև ինչն է ցավալի, որ այս ֆոնի վրա մեր մտավորականները այսօր հանդիպում են նախագահի պարտականությունները կատարող անձի հետ և իրենց լավ են զգում։ Ես չգիտեմ, ընդեղ կան ինձ համար հարգարժան մարդիկ, որ ես իրենց փոխարեն ամաչում եմ։ Գիտեք, ես որ տեսա այդ հանդիպումը, անկեղծ ես չզարմացա, ես չեմ զարմացել։ Եթե ոմն դերասանուհի Լալա Մնացականյան կասի Շուշին դժբախտ այլևս, նախկիններ 30 տարի ինչ է կարել Շուշիի համար, Շուշին ազատագրվեց, Շուշին դժբախտ, դժգույն էր Նիկոլի մինչև հանձնելը, Նիկոլը որ նվիրեց Ալիևին, ինչ էր ասում Լալա Մնացականյանը, նույնը սրանք, ես չզարմացա, Չեգիջյանը ամբողջ աշխարին, ասենք ցույցատվել ովա Կոմիտասը, ենտեղ կար Նարա Շլեպչյան, ապսոսում եմ, այ գիտեք ոնց, եթե իրենք սոված էին և նախագահի պաշտոնակատար, ոմն Ալիոնա, ոյ ներեցեք, Ալեն Սիմոնյան, ասենք դուք հասկանում եք, սոված էին, գնացել էին հացուտելու, փող էիք ուզում մի 100 000 դրամ, երևի Ալիոնան հանեսենց
թաքուն ծրարների մեջ դրել տվելա։ Ես այնտեղ մենակ ափսոսեցի Չեկիջյանին, թևերը ընկած ոնց որ զորով այդ մարդուն, ոնց որ հրելով տանային ընտեղ։ Ասենք լավ Ռուբեն Մաթևոսյան, Նարա Շլեփչյան, դուք մտավորականը դա հասկանում եք վեհ բառը, դա իմաստը այլա, մտավորական։ Եկեք անվանենք իրենց մտավորականներ։ Ասենք սարսափելիա, նրանք հասկանում եք, ինձ համար ամեն իրենց հետ հանդիպողները, իրենք ինձ համար դառնում են թուրք։ Ամոթ իրենց, դուք եք լափն եք, լափի համար էի գնացել, եռաբլուրն եք ուրացել, մեկ անգամ մտավորականներ, դուրս եկաք իրենցից ոմանք, թող ընկնեին թևերը, գնային եռաբլուր, հարգել են նման մտավորականները մեր եռաբլուրը, մեկ մեխակ, վարդ չեմ ասում, ավելի էժան, իրենց համար։ Եթե գումարի կարիք ունեին, գնացել էին, որ գումար վերցնեին կամ բուկետ կամ երկու հատ լապ ուտեին։ Ծաղիկ դրել են մեր եռաբլուրի վրա, ես ամաչում եմ, անկեղծ եմ ասում, ես ամաչում եմ, ես ինչ են անում, ես նորից եմ կրկնվում, Նիկոլը ես ցեղի մեջ, մեծամասնության մեջ արտնացրել է թուրքի գենը, ժամանակներին, որ թուրքերի հետ սիլիբիլի էին լինում, աղունիկների նման ղունղուն էին լինում, հլի հիշեք, այն փախուստը, որ եղավ ջարդերի ժամանակ, հա, ինչքան էին գալիս, ասում էին, օ, մեր սիրած տղամարդիկ ադրբեջանցիները, մնացին այնտեղ լացկոց էին դնում, լացկոց, հիմա արտնացել է իրենց մեջ, իրենց այդ ձագերը, մաքերը, որ բերել են ադրբեջանցից, ասես արտնացել է թուրքի գենը, ես ամաչում եմ, և ասեմ ամոթ մտավորականներին, ամոթ իրենց, գետինը մտնեն լավա, որ մեռնեն, ես իրանց պանի խիդային չեմ գնա, կապսոսեմ մի հատ մեխակ առնեմ, ես տանեմ դնեմ իրենց դագաղի վրա, որովհետև իրենք թքեցին մեր սրբության եռաբլուրի վրա, այսքանը։ Դե ես պատկերացնում եմ, թե ինչ ապրումներ ունեցաք, երբ ի վերջո կատարածվեց Երևան Ստամբուլ, Ստամբուլ Երևան, Չվերթը։ Գիտեք, ես անցած անգամ եմ ասել, անգամ ես ին Facebook-յան լայվերով եմ ասում, երևի թե հիշում եք, որ անցած անգամ ես ձեզ մոտ ասեցի, որ երևի թե ես իմ զենքերը վայր դնեմ, որովհետև այս ցեղը ոչինչ չի ընկալում, չի հասկանում։ Սրանց ամեն օր մի թուրքական պամիդոր, ձեթ, թուրքական քրչ, քրչ, հագնեն, ուտեն, լափեն, վսյո, փորները կուշ լինի, ոտքները չոր լինի, իրենց ոչինչ չի հերիք, չի հետաքրքրում, դարձել են սրբապիղծ, անհայրենիք, անթասիբ, հասկանում եք։ Դրա համար ես սկսեցի նորից խոսել, որտեղ սիրտս կանգնում է, մի օր ինֆակտ եմ ստանալու, ընգնեմ, թե տերս ով ալինելու, չգիտեմ։ Հլը տեսեք, ասենք, Թուրքիա գնացած կանանց, տեսեք ովքեր են, Թուրքիայից 80 հոգի թուրքական պասպորտներով թուրքա եկել Հայաստան, ձյաձ գրզոն ծաղիկներ էր նվեր տալիս, այնտեղ Թուրքիա իշնող ինքնաթիռին են, կնանիքին, ոչ թե կանանց, ծաղիկներ նվիրել, և ովքեր են այդ կանայք, եկեք հասկանանք, ես տարբեր երկրներում եղել եմ, դա ինձ մոտ պրինցիպ է, ես իմ ոտքը, իմ կոշկի տակը չեմ կեղտոտի, թուրքի հողի վրա դնեմ, և երբեմն ինձ ասում են, Արիանա, դու այդպես, որ Ալիևի կամ Կրիս Էրդողանի մասին վատ բաներ ես խոսում, մտացի մեր Թուրքիայում ապրող հայության մասին, գրողս ուտեն Թուրքիայի ապրող հայությունը, ես ինչի պետք է մտածեմ Թուրքիայում ապրող հայության համար, իրեն հարգող հայը, որ մեզ ցեղասպանությանը տարել, մեզ մորթել են, մորթել բառից բուն իմաստով, այդ իրեն հարգող հայը, կգնա Թուրքիայում կապրի, յան ազգանունը կփոխի Օղլի, կամ եսի մինչ Օղլի, կգնա Թուրքի մորը կպահի, կգնա Թուրքի ոտքերի տակը կլվանը, կգնա Թուրքի տակը կպարկիղ պարոն Ղուշյան, ես թքել եմ այդ հայերի վրա, ինձ Թուրքիայում ապրող հայերը
չեն հետաքրքրում ընդհանրապես։ Թքել եմ իրանց հողի վրա էլ, իրանց վրա էլ։ Եվ հետո մենք ամբողջ աշխարհին գոռում ենք 105 տարի ճանաչեք մեր ցեղասպանությունը, 20 թվականին ցեղասպանություն եղավ։ Հետո էլ մեզ ասում ենք, մենք հայերս, օ, մենք առաջինն ենք քրիստոնյական ազգ դարձել։ Եթե այդքան լավն էիք դուք, հայեր, անսուրբներ, անհայրենիքներ, երկրորդ ցեղասպանությունը եղավ։ Երկրորդ ցեղասպանությունը ձեր հայրենիքի համար ինչ արեցիք։ Եվ դուք պահանջում եք, որ ընդունեն ցեղասպանությունը։ Սրանց լապ լինի, լապեն նստեն, ուրիշ երկրներից էլ պահանջեն, բանը, ճանաչեք, որ մեզ ցեղասպանել են Թուրքիա գնալու համար էլ, իրար մորթ են, հլը դրանց հակած կապածը նայեք, դրանց են դրած մազերը, դրանց են պրիչոսկաները, Թուրքերի համար են գնում։ Եվ ամեն աբիդնին գիտեք որնա, որ դրանց տղամարդիկ խիարիշ չեն տարբերում, ոչ թե վարունգից, իրեն հարգող տղամարդը, ես էլ եմ շալվար հագնում, հազարավոր տղամարդիկ էլ են շալվար հագնում, բայց իմ շալվարը հազարավոր տղամարդկանցից թասի բովա։ Իրեն հարգող տղամարդը թույլ կտա իր մայրը, իր աղջիկը, իր քույրը, իր կինը գնա Թուրքիա։ Խիտ տղամարդի քյալը չեն հասկանում Թուրքիայում ինչ են անում, այդ կնանիկ, ոչ թե կանայք։ Արիանա, եթե այս ամենին ավելացնենք նաև այն տհաճ այդ հոխորտանքը, որը մենք ամեն օր լսում ենք Ալիև Կոչեցյալի կողմից, ով մեզ ասում է անբարոյականներ, բարբարոսներ, Եվ ասեմ, ինչ ուզես, մեզ ինչ պիտակ ասես կպցնում է, լավ սա ոնչի ենք մենք հանդուրժում։ Գիտեք ինչու, նախ, ես թքած ունեմ Ալիևի վրա, Էրդողանի վրա, բացահայտ ես ասում եմ, թքած ունեմ նաև Ալիևի անբարոյական են ծուրտիկ ոտքերով Մեհրիբանի վրա, որ մեր տիկին սարսափելին սիրով ոտքերը օրորելով, հիշում եք, նստած հրավիրում էր շուշի մուղամ լսելու և թեյ խմելու, բերեց, խմացրեց, ասենք, եթե իրանք թասիպ չունեն, տվյալ կապիտուլյանտն ու իր տիկին սարսափելին, ասենք, ինքը Ալիևը ինչ չի կարա, ասի, հայը ինչի, կտամ Ալիևի ճակատին, ես միշտ ասել եմ, Ալիև Էրդողան, թքել եմ ես երկուսի վրա, թող մի քիչ էլ ուրախանան, թող երբեք իրենք վերևերի չթռնեն, որ Ղարաբաղը իրենց բարբարո, որ ասում են Ղարաբաղը այդ Ադրբեջան, նիետ, տակովը նիետու, Արցախը մերնա, պարզապես թող Ալիևը ասի ինչի ա, շատ արագի մեջ շինություններ պատրաստում Արցախում, որ իրան գահիշ չգցեն, Արցախը ես շատ լավ գիտեմ, ումնա, Եվ ինչ ա լինելու, այդ տեսակ թող իր այդ նախիրին ադրբեջանտնի զոմբիներին, չհամոզի, ավելի լավ, թող սարքի, հետո կտեսնեք ինչ ա լինելու, ես դա ձեզ ամենայն պատասխանատվության բեմ ասում, իսկ այն, որ Ալիևը ինչ ուզում խոսում ա հայի հասցեին, դա գալիս ա գերագույն ծաղրածույից, Եթե Ալիևը կարա գերագույն ծաղրածույին, գերագույն կապիտուլյանտին, ասի ալկաշ, ծաղրածու, ասենք էլ ինչ, հարպեցող, ոնց ասեմ մտենց պետք ա լինի, ուրեմ դուք չեք պատկերացնում, որ Ալիևի աթոռի տակ դրված են երևի թե տեսանյութեր, փաստեր, ինչու այս դավաճանի իշխանությունը չեն կարողանում պատասխանել Ալիևին։ Ալիևը երեկ էլ ասում է, այո, ամբողջ Սյունիքով ես պետք ա ճանապարտամ, ճանապարը վերցնեմ։ Ալիևը գլուխը պատինա տվել, թող վերցնի։ Իսկ դուք տեղյակ եք, որ կապանում դիրքեր են տալիս, կապանցիներ, լավ եք կապանցիներ, ընտրել եք Նիկոլ, Սյունիքի տղաները Արուշ Արուշանյանի նման տղան, բանտում նստած, Սյունեցին դուրս եկել է Արուշի համար, պայքարում ա, որ մեկնա դուրս եկել, Արուշի նման տղու համար պայքարում,
Թուրքը մտել է Սյունիք, ասում են, այն չանենք, իրանք ընդեղ են, մենք ընդեղ ենք։ Հասկանում եք, սարսափելի է, դրա համար էլ Ալիևը ծաղրում է մեզ, այո, բա ինչ պետք անի, 11,000-ից զոհ ունեցանք, Արցախը կորցրինք, եկել մտել է, ասում է, Սևան իմն է, Երևան իմն է, էս են, ոչ մեկ ձայն չի անում, լրտես են բռնում, մեզ են ռոպեն մեկ քաղմասներ կանչում, վխտում է Երևանում թուրքն ու ադրբեջանցին, Նիկոլի Թիվնա, ռիսկ ունեն թուրքի կամ մի հատ ադրբեջանցու ձերբակալ են Հայաստանում, հայկանայքել բավարարում են, թող բավարարեն, իրանց ձիվանք շող տղամարդիկ, թող խիարի պես պարգեն, էսենք, Ալիևը չծաղրի ինչ անի։ Շատ ծավալի փաստեր եք իհարկե բերում, ավելին այս ֆոնի վրա զգացվում է նաև օրեցօր ահագնացող արտագաղթը, մարդիկ, հատկապես ինքնասիրություն ունեցող մարդիկ թքում են ամեն ինչի վրա ու հեռանում։ Չէ, ես այդտեղ ձեզ հետ համամիտ չեմ։ Ովքեր են հեռանում։ Ես ինքնասիրություն ունեմ, ես իմ տանդերները փակել, եկել եմ Հայաստան, իմ հայրենիքի համար պայքարում եմ։ Ես այնքան ինքնասիրություն ունեմ, որ ես չեմ թքում, չեմ գնում, ես պատրաստ եմ այո թողից ձերբակալեն, ես պատրաստ եմ այո թողից փակեն, թողից տանեն կանանց գաղութ, ես երկու օր առաջ եմ ասել, թզբեխը ձեռքս դուրս կգա, Աստվաստան Նիկոլը նստած լինի, ասենց հաթաթ կճպցնեմ, ինքնասիրություն ունեցող մարդիկ այս դժվարին, այս պայթյունավտանգ օրերին չեն լքի Հայաստանը գնան։ Գիտեք ինչ մասանա գնում։ Ես ինքս ասեմ, գիտեք ոնց, ես դե հաճախ եմ թռնում Մոսկվա գալիս, ի դեպ մի քանի օրից էլ ես մեկնելու եմ, էլի ես հետ եմ գալու, ասենք, դուք չեք պատկերացնի ինչ մասը, և ես ուրախ եմ, այո, իրենք պետք է մաքրեն մեր երկիրը, մաքրվեն, ընտրեցին Նիկոլ, Նիկոլ ընտրողներն են, ընտրեցին Նիկոլ Սադախլուի տոպրակներով, կեղտոտ, որ երևի թե շաբաթը մի անգամ, 10 օրը մի անգամ են լողանում, հենց այդ մասան է գնում, այսպես կլոր չոլկայով, այն որ առավոտ իրենց կնանիքը արթնանում են, այսպես կարմիր պամադան ճպասնում են իրենց շրթունքներին, խալաթ հագնում են, այս տեսակ նստած այսպես շաշ աչքերով նստում են, տեսնեն ում են հայոյում, աղջի, մեր Նիկոլին, Նիկոլ էսի կտուտենք, Նիկոլ էնի կտուտենք, այդ մասան է գնում, ով ընդրես Նիկոլին, բայց իրենք չեն պատկերացնում, եթե այն ժամանակ իրենք գնում էին և հպարտորեն ասում էին հայ, հիմա թող գնամ պարտված երկրի կապիտուլյանտին վերընտրած ժողովուրդ, ցեղ, ցեղ, փախստական, իրենք դիտվում են որպես փախստական, նմաններին, ով է լրջություն ցուցաբերելու, պիտի գնան հավաքարարություն անեն, պիտի գնան տաջիկների հետ ասֆալտ փռեն, թող գնան, այո, իսկ ինքնասիրություն ունեցող մարդիկ, այո, գնալով օր-օրի շատանում ենք, մենք կփրկենք մեր հայրենիքը ու շատ շուտով, վստահ եղեք։ Դե ես ուրախ եմ ձեր լավատեսության համար, բայց հիմա տեսեք մայրաքաղաքում ինչ է կատարվում, աղբահանությունը սարսափելի է դարձել, նոր քաղաքապետից մեծ դժգոհություններ, այս այն ինչով եք բացատրում։ Այ, լավ բան ասեցիք, ես հիշեցի, որովհետև ես դա ուզում էի ասել, միշտ համոռանում էի, այս երիտասարդը, որ այսպես նստած, չգիտես, իրականում տղամարդ է, տղամարդ չի, կինա, ինչի, խոսալ գիտի, խոսալ չգիտի, ասենք իմ հայերենը շատ լավ գիտեք, որ վերջին ժամանակներն է բացվել և ես էլի վարժ գրական չեմ կարողանում խոսել, բայց շնորհակալ եմ բոլորին, նաև շնորհակալ եմ այս կապիտուլյանտին, որ ես սկսեցի շատ հաճախ հայերեն խոսել, այն օրը նայում եմ այս ոմն քաղաքապետիկի ելույթը, ասում եմ լավ, հետո էլ ինձ պիտի ասեն Արիանան հայերեն խոսալ չգիտի, այն բանը, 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 այն ինենց, այն բանը, այն բանը, այն բանը, դուք լսեցիք քաղաքապետի խոսալը, հիմա ես ուզում եմ այդ պարոն քաղաքապետիկին ասել, որ դու սուպեր մամայիս լավ տղա չլինես, սուպեր մամային կցում էի կացու տակ խոսքերով, բայց նախկին երիտասարդ
Անդրադառնամ ամենակարևորին. Այն որ լուլուին դրած բոլորս տշում էինք ֆուտբոլի գնդակի նման, երբ որ Բերանը մինչև ականջները բաց հռռում էր, երաբլուրում եւ երկրորդ անգամ իբրև ներողություն խնդրեց, ոչ մեկ չհասկացավ իմաստը, որ երկրորդ անգամ լուլուն նորից թքեց երաբլուրի վրա, ես չէի հռռում, ես ծիծաղում էի, մեկ ուշադրություն չէր դարձրել այս անդուր քաղաքապետին, որ քաղաքապետի հետ էին հռռում երաբլուրում, քաղաքապետը շան նամորտնիկը դրել էր դեմքին, պավադոկն էր մնում, որ իման այնտեղ էր մտել, պավադոկ կտանեի, որ պավադոկով քաշեի, ասեի նայ տգետ երաբլուր ասա, ինչ եք բերանները դբացել, քաղաքապետի հետ էին, լիլույա, լուլույա, չգիտեմ ինչ գրող ու սև ցավա, բերանը բացել հռռում երաբլուրում, իսկ հիմա քաղաքապետին ասում եմ, քաղաքը մաքրի, փնթի, դուք եք փնթի, բայց մենք փնթի չենք, մյա տեսեք քաղաքում ինչ ա տիրում, խայտառակություն, ամեն կողմը նայում ես աղբա, քաղաքապետ ունենք թե չունենք, հլե սուպերմաման վերջի ժամանակները իրականում սկսել էր աշխատել, իրոք սկսել էր աշխատել, բայց եսի այն բանը, այնինենց, ալկոգելերը, իր բարերն եմ ասում, այն բանը չէր կարողանում խոսալ, ծիծաղում է, ասում է, հետո էլ ինձ են ասում, որ հայերեն չի կարողանում խոսալ, խոսալ չգիտի, հասկանում եք, այն բանը, ալկոգելը, ավտոբուսի միջի ջարդած էր, դե այն բանը կսարքեք, այն բանից կանեք, մեկը լինի սրանց այն բանից հանի, այդ ցավը տանեմ, ես արդեն հոգեկան հիվանդ եմ դառնում սրանց ձեռքը, ու ասենք, գիտեք ոնց, իրականում Աբիդնյա, պարոն Խուշյան, արա մենք սենց չենք եղել, մենք էս տեսակ չենք եղել, ես կնախնդրեմ նորից գա Սերժի ժամանակները, որպեսզի սրանք իրենց դեմքը չպատրեին, Նիկոլի օրոք սրանք պատրեցին իրանց դեմքը, որ հայը անթասիբա, հայը անհայրենիքա, մեծամասնությունը բոլորը չէ, իսկ ինչ ա տիրում, բոլորը մտածում են մի կտոր լափի համար, պամիդոր էժան լինի թուրքի տակ կպարկեն, հացը լինի էժան թուրքիա կգնան կգան, ասենք իսկ ովքեր ենք մենք դարձել ու մեղադրում ենք, որ Ալիևը մեզ ծաղրում ա, լավ անում, Ալիևը չի կարա իմ նմանին ծաղրի, կացով կտամ Ալիևի ճակատին, չի կարա ինձ ծաղրի, իսկ եթե մեծամասնությանը ծաղրում է ճիշտ անում, որովհետև անհայրենիք են։ Արյան, դե ես նորից եմ կրկնում, շատ տխուր փաստեր ես բերում, մի լավատեսական բան ասա գոնե ծրագրի վերջում։ Այ, ծրագրի վերջում լավատեսական ինչ եմ ուզում ասել, հա, ես ոնց ասեմ, տեսեք, եթերայինա, եթերի հյուր եմ ես, ես այնքան եմ ցավում, որ ես այս լեքսիկոնով եմ խոսում, նախ, լավատեսականից սկսենք, ես ինչու եմ ընտրել այս լեքսիկոնը, որպիսի հասանելի լինի, ես արդեն խոսում եմ իրենց լեզվով, որովհետև 4 տարի իմ կյանք կերան, ինչ ասես գրեցին իմ հասցերին, ու ասենք ամենա, գիտեք, էֆեկտիվն իմ որն էր, որ ոչ ոք չի կարողանում կանգնի իմ դեմ, իմ մոտ ինչ-որ բան ասի, դրա համար եմ ասում, իմ հագած շալվարը հազարավոր տղամարդկանցից թասիբով ա, իսկ լավատեսականը ես վստահ եմ, քանի որ մի քիչ մեր ժողովուրդ դեռ մրսում ա, հա ցուրտ ա դրսում, բայց ցուրտ չի, երևի թե ժամանակ ա պետք, որ իրոք ժամանակն է, մենք պետք ա համախմբվենք, համախմբվենք առաջինը, նաև զոհվածների ծնողները պետք ա ոտքի կանգնեն, գերիների ծնողները պետք ա ոտքի կանգնեն, անհետ կորածների ծնողները պետք ա ոտքի կանգնեն, գիտեք ինչքան լավ տեսական կլինի այն ժամանակ, ես կոչ եմ անում բոլոր ծնողներին, ես խոնարհվում եմ յուրաքանչյուր երաբլուրում պարկած իմ զինվորի համար, ես իրանց կյանքին մեռնեմ, նրանք արյուն են թափել մեր համար, մենք հիմա այստեղ նստած ենք, հասկանում եք, հասկանում եմ իրենց ցավը, բայց սարսափում եմ ես այն մտքից, որ այդ ծնողները չպիտի համակերպեն, այդ ծնողները անցելա տարի ու կես, պետքա բոլորը ոտքի կանգնեն, բոլորը, ինչից հեղասպանություն եղավ, ինչ հանգամանքներում իրանց երեխաները մահացան, բանակ են ուղարկում,
իրենց երեխեքին մարմինն են բերում, ծնողները չեն ուզում հասկանան ինչի համար, գերիներ, գերիներին հետ ա բերել, որ խաղաղության պայմանագիր ա կնքում։ Դա նաև գալիս ա նրանից, որ էլի բոլորը լուռ են։ Իսկ վերջում ավելացնեմ, որ վստահ եղեք, ամեն բան լավ ա լինելու։ Ես պատահական ոչինչ չեմ ասում։ Ժամանակն է ոտքի ենք կանգնելու, համախմբվելու ենք, մեր երկիրը փրկելու ենք։ Իսկ բոլոր անինքնասերները, անհայրենիքները, այո, թող շուտապույտ լքեն մեր երկիրը, Հայաստանը, որովհետև ինձ համար Արցախը նաև Հայաստան է, ինձ համար Լենինականը Հայաստան է, բոլորը Հայաստան են, ինձ համար արցախցի, հայաստանցի, լենինականցի չկա, մենք բոլորս հայ ենք, ու լավ ա լինելու։ Եթե Նիկոլը հիմա մեզ կզացրել ա, նա չի կզացրել, ինքն ա կզացման գալիս, մենք ամաչում ենք այս կարգավիճակից, հավատացեք, շատ կարճ ժամանակ անց մենք նորից հպարտ քայլելու ենք և ասելու ենք, մենք հայ ենք, Ալիև արի։ Շնորհակալություն, վերջում մի լավատեսական խոսք լսեցի, ես ուրախ եմ մեր հերթական հանդիպման համար, հեռուստադիտողների խնդրանք հաշվի առնելով ասեմ, որ պարբերաբար, երբ Մոսկվայից գալիս եք Երևան, հիշեք, որ կա բաց TV-ն, որտեղ ձեզ սպասում են և կարող եք գալ ձեր կարծիքը հայտնել մեր ունկնդիրներին, որոնց մեծ մասը հաճույքով սպասում է ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ նաև իմ համակիրներին, ես ուզում եմ, որպեսզի բոլորը առողջ լինեն, երջանիկ լինեն և բոլորս միասնական դառնանք, իրականում փրկենք մեր հայրենիքը։ Հրաշալի, սիրելի բարեկամներ, այսօր բաց TV-ի տաղավարում մենք հերթական հանդիպումը ունեցանք Արիանա Նյուզ կայքի տնօրեն Արիանա Հովսեփյանի հետ, սպասեք նրան նաև առաջիկայում, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։